Հարավային Ավստրալիայում գիտնականները փորձում են պարզել, թե ինչպես են երեխաները սկսում խոսել սովորել։ Ադելայդում դորյանների նման շուրջ 100-ի հասնող այլ տներում հետազոտության նպատակով տեղադրված սարքերը փորձում են հետևել, թե ինչպես են երեխաները սկսում բառեր արտաբերել, այնուհետև խոսել։ Թինա Դորյանը պատմում է, որ իր որդին փոքր Իսահակը բավականին ուշ է սկսել խոսել։ Գիտնական Քաթերին Էլյութերիի խոսքերով լսողական սարքերը առանձնացնում են աղմուկն ու ձայնագրում միայն երեխայի և ծնողի զրույցները։ Նրա խոսքերով կարևոր չէ, թե ովքեր են երեխայի ծնողները, այլ թե ինչպես են մեծացնում իրենց երեխային՝ գիրք ընթերցելով, երգելով և այլն։ Տվյալ հետազոտությունն անցկացվում է կրթական նպատակով։